Ղարաբաղը սիրում եմ, Ղարաբաղում ընկեր ունեմ, Մարտակերտից, իրար հետ ավարտել ենք, մի տան պես ենք եղել, ես քեզ լավ եմ ճանաչում, բարձրագույն կրթություն ունեմ, ստեղ շատ են, տղեկը սաղ կճանաչեն, կարայի ոտի վրա էլ կանգնեի, բայց ամոթ արի տղերքից։ Դե մեծությունը հեշտ գործ չէ, 96 տարին թամամ է, բայց մե հունվարի 24-ին էլ 100-ը պիտի անցնես, 100-ը պիտի անցնես։ 100 տարի մենակ եմ ապրեմ, հնարավոր չի։ Կարամ ապրել, բայց մենակ եմ, էլ դժվարության մեջ եմ, չեմ կարող։ Քեզ հաջողություն եմ ցանկանում, քո ուժ ու կարողությունը գիտեմ, հույս ունեմ, որ անպայման շահում ունենաս, որովհետև բոլորման նայում եմ, լավ չեմ լսում, ռադիոյով ջոգում եմ, որ դու ուրիշ ես, նրանք խամ են քու դեմ, քու փոցը, գիտելիքը, ձգտումը, Ղարաբաղում ծնված մարդը ուրիշ է, սամսեմ ուրիշ է, նա հայրենասեր է, մինչև էդ էլ մենք երգել էինք Ղարաբաղի մասին։ Վերջը, շատ չուշացնեմ, հաջողություն եմ ցանկանում։ Շնորհակալություն, բայց խոստանում ես 100 տարին պիտի հատես։ Շնորհակալություն։